ամենասիրելի քաղաքը Գյումրին է իմ համար։ Ինչպես է դրսևորվում քո սերը Գյումրու հանդեպ, ինչ ասել է սիրել Գյումրին։ Սիրեմ գան է, հա, Գյումրի սիրեմ գան է, Գյումրին չսիրել եմ կարծիքով անհնար է։ Փողոցները, ամեն ինչը, Գյումրի նիստ ու կացը, աշխատանքը, ամեն ինչը ինձ համար շատ հոգեհարազատ է, որ համար Գյումրին շատ կսիրեմ ու վայտե աշխարհում ամենասիրելի քաղաքը հենց Գյումրին է։ Բայց սիրելը նաև բայ է, գործողություն։ Այն ինչ ես անում դու, սիրելով քո քաղաքը, ինչ ասպարեզում է այսօր դրսևորվում քո սերը։ Օրինակ մեր արվեստանոցը Վարեմ Մարեմը իր ամենաշատ ամենասիրելի զբաղմունքը Գյումրիի մասին պատմելն է ու հանրահրճագելն է, ներկայացնելն է Գյումրիի արվեստը ու արհեստը, այդ թվում նաև մեր հյուրերին մասնագիծ դարձնելն է այդ ամենին։ Հենց դա է մեր արվեստանոցի կարճ ասած առաքելությունը։ Գնանք արվեստանոց։ Գնացինք։ Գնացինք։ Բայց ինչքան է այսպես նեղության մեջ մնալու Վարեմ Մարեմ բերելու ճանապարհը։ Բայց արդյունքը լավն է լինելու։ Հա, բնականաբար այս պայն շենքը, հանրահայտ շենքը վերակառուցման փուլում է, շատ շուտով կսեն որ պետք է եղնի պատրաստ, մինչև 27 թիվն է վերջնաժամկետը, ինչ կան որ ես գիտեմ։ Ու ելի խոսակցություն շարունակում է գործել իր բնական։ Երկրորդ լավ լուրը, այն որ արվեստանոցը ողջ այս ընթացքը լինելու է բաց ու ընդունելու է իր բոլոր հյուրերին։ Գնացինք։ Գնացինք։ Միքայել, ինչպես ստեղծվեց Վարեմ Մարեմ արվեստանոցը։ Արվեստանոցը բացել են 21 թվականին, այն դժվար ժամանակ, COVID-ի, հա, ժամանակ գարաժ էր այս արվեստանոցը, ավտոտնակ, մեքենաներ կկանգնեին, բայց քանի որ տեղը շատ համահունչ էր մեր գործունեությանը, որոշեցինք հենց այս արվեստանոցը, այս ավտոտնակը դարձնել արվեստանոց։ Ու այդ օրվանից սկսեցինք աշխատել, անցկացնել վարպետաց դասեր ու ընդունել բազմաթիվ հյուրեր աշխարհի տարբեր անկյուններից։ Ինչ տեղ ունի այսօր Վարեմ Մարեմ արվեստանոցը Գյումրու համար։ Իմ կարծիքով Վարեմ Մարեմ արվեստանոցը ամենաայցելվող վայրերից մեկն է Գյումրիում։ Տասնյակ հազարավոր հյուրեր կընդունենք տարեկան կտրվածքով, որոնք գալիս են տեսնելու նախ առաջի հերթին ֆիլմից, մեր մանկության տանգոն ֆիլմից հայտնի պատշգամբը։ Անմիջապես դիմացը մեր արվեստանոցն է համանուն Վարեմ Մարեմը, որտեղ ունենք մի շարք շատ հետաքրքիր պրոյեկտներ, որից մեկը Forever in Գյումրին է, ինտերակտիվ անունների պատը։ Մեր հյուրերը կավե տարերի միջոցով փնտրում են իրենց անվան տարրերը ու հավաքում են խաչ բառի սկզբունքով պատին գունավորելու հնարավորությամբ։ Արդեն պատին կան տասնյակ հազարավոր մարդիկ, այդ թվում աշխարհահռչակ դեմքեր, քաղաքական գործիչներ, երգիչներ, դերասաններ, Դաժե Ասլանը կա պատի վրա, իր անունը հավաքել ենք առաջիններից է իդեպ։ Խնդրեմ համեցեք։ Դե մշտական բարեկամն է։ Ասլանը մեր արվեստանոցի թիմագիծն է ու դարել է մեր արվեստանոցի սիմվոլներից մեկը։ Ուրեմն երբ առաջի անգամ այս տուրը բացեցինք ու մտանք որ այս տարածքը նայենք, առաջին նոր մոդել արվեստանոց եղել է Ասլանը։ Ու այդ օրվանից ի վեր Ասլանը մեր հետ է, իդեպ Ասլանն է ամենահայտնի շունիկն է, սա իրանք գիտեն։ Միքայել, ես գիտեմ, որ Վարեմ Մարեմ արվեստանոցի տարածքը այսքանով չի սահմանափակվում, կուզենամ նաև մյուս տարածքներում շրջենք եւ զուգահեռ նաև զրուցենք։ Երտանք մյուս սրահները նայելու ու ճանապարհին, մինչև հասնել է մյուս սրահ, մի հատ Պադուանիկ ունենք, որը ելի շատ սիրելի վայր է մեր հյուրերի համար։ Կկոչվի Սուրճի Պադուհան։ Կոֆե խմելու տեղ է, էլի։ Ես ինչքան հիշում եմ, ամենահամով սուրճը կամ թեյը այստեղ եմ խմում։ Նաև ամենահետաքրքիր ֆորմատով է մեր արվեստանոցի այս Պադուհանիկում։ Երբ մեր հյուրերը կմոտենան, կվերցնեն իրանց կոֆեները, մեր նկարչուհի աղջիկը նաև կնկարե հենց մեր հյուրի դիմանկարը հենց բաժակի վրա։ Այսպես հետաքրքիր ընդամենը մի քանի րոպեի ընթացքում։ Բացի դիմանկարից նաև կես կադակ, կես լուրջ Գյումրիի բարբառով նաև կենեք ուշադրություններ հենց հյուրերի մասին։ Բաժակ նայել է։ Բաժակ նայելն է, հա։ Լավ բաներ եք ասում։ Չգիտեմ, ինչ կմտածեք, եթե դուս կուկա բաժակի տեգից։ Սրճենք։ Այս կողմում ինչ է, Միքայել։ Մեր արվեստանոցի շարունակությունն է, ցուցասրահն է, աշխատանքային հատվածն է, բարև ձեզ։ Ինչ են անում այստեղ Վարեմ Մարեմցիները, այսպես ասած։ Նախ մի քանի նշանակության սրահ է, սրահը, առաջի հերթին ցուցասրահ է։
Նկարները Հայաստանի վաստակավոր նկարիչ Խաչատուր Վարդպարոնյանի աշխատանքներն են։ Տարբեր ժամանակաշրջանների գործեր են ներկայացված այս սրահում։ Նաև աշխատանքային հատվածն է, որտեղ պատրաստում ենք տարբեր հետաքրքիր ցեղագործ առարկաներ։ Դրանից բացի այս սրահում անցկացնում ենք վարպետաց դասեր, կարող եք ցանկացած վայրկյանի միանալ, աշխատել մեր հետ միասին ու սարքել տարբեր հետաքրքիր ցեղագործ Գյումրիի կոլորիտով լցված առարկաներ։ Սա շատ հետաքրքիր ինֆորմացիա մեր հետևորդների համար, բայց ինձ հետաքրքիր է Միքայել, ինչ պիտի լինի քո կյանքում, որ դու չուզենաս գալ Վարեմ Մարեմ արվեստանոց։ Ինչ պետք է եղնի, երևի թոշակի Իմ կարծիքով չէ, ես կսիրեմ աշխատանք, ես կսիրեմ աշխատել, կսիրեմ այն միջավայրը, որը ստեղծել ենք։ Տես, ես շատ մարդիկ եմ ճանաչում, ովքեր ուզում են, այսպես ասած, քաղաքի համար ինչ-որ լավ բան անել, այդ մարդկանց, ովքեր դեռ նոր պետք է սկսեն եւ ոչ պակաս դժվար ժամանակներում պետք է նոր սկսեն, իրանց ինչ խորհուրդ կտաս։ Եթե կա շատ լավ գաղափար, միակ խորհուրդը, որը կարող եմ տալ, դա սկսելն է։ Վերջ։ Պետք է պարտադիր սկսել, որ որոշակի կամ մեծ կամ փոքր արդյունքների հասնես։ Այս որ սենյակն է, արվեստանոցի որ մասն է։ Այս սենյակը նախատեսված է փոքր կինոդիտումների համար, կարելի է օրինակ վերցնել սուրճ Պադուանիից, գալ նստել, այդտեղ նստելու տեղ ունենք, գիր գրականություն, որը կարելի է ընթացքում նայել, ու դրա հետ միաժամանակ կարելի է դիտել հայկական ֆիլմեր, որը մենք ցույց կտանք անընդմեջ։ Շատ լավ։ Տես նշեցիր վերջին տարիների քո գործունեության մասին, մեզ լավ պատմեցիր, մի զավեշտալի հետաքրքիր դեպք կհիշես։ Կովիդի ժամանակ դիմագով, գլխարկով, ագնոսներով Սերժ Թանգյանը իր ընտանիքի հետ միասին մտավ արվեստանոց, որին ոչ մեկս չճանաչեցինք բնականաբար, ու այդ ընթացքում ինքը հանեց ագնոցները, հանեց գլխարկը, հանեց դիմագը, ու տեսանք, որ մեր շատ սիրելի արտիստներից մեկն է Սերժ Թանգյանը։ Շատ ջերմ հանդիպում ունեցանք։ Շնորհակալություն Միքայել ստացված գեղեցիկ զրույցի համար եւ նաեւ հորդորենք մեր հետևորդներին մնան մեզ հետ, որովհետեւ մենք զրուցելու ենք քաղաքի այն մարդկանց հետ, ովքեր ապրում եւ արարում են քաղաքի սրտով։